չեմ մոռանալու հանուն քեզ Հայաստան, չեմ ներելու հանուն քեզ Արցախ։ Դուք հաճախ եք կրկնում այս խոսքերը։ Իսկ ինչ է սպասվում այն մարդկանց, ովքեր մոռացել են ու ներել են։ Կուրացողների տեղը թե այս կյանքում, թե հավիտենականության մեջ մենք գիտենք որտեղ է։ Դատաստանի մեջ։ Սա նման է արյան վրա խրախճանք անող հասարակության։ Ամեն դեպքում լայն հասարակությունը չէ կյանքի փոփոխություն բերողը։ Քիչն է միշտ հաղթողը, մնացորդածը փոքր է։ Եվ ես հավատում եմ, որ հենց այդ փոքրն էլ իր որոշակի պայքարով այդ փոփոխությունների տեր կլինի։ Եվ մենք կոչված ենք ոչ միայն հաճույքի, այլ նաև սխրանքի և հերոսության։ Մենք բոլորով գտնվում ենք մի այնպիսի իրադրության առջև, որ ուղղակի սպառնալիքը կախված մեր գոյության վրա։ Կարող է դառնալ նաև բացարձակ հնարավորություն և անմահություն։ Ես աղմուկի և թողու բոհի մեջ առանձնանան իրենք և մտածեն, ուղղակի անդրադառնան, որովհետև մարդ իր առանձնության մեջ միշտ ազնիվ է լինում։ Եվ իմ խնդրանքն է, հորդորն է եղել մշտապես, որ երբեք հույսը չկորցնել ոչ մի ձևով, հույսը Աստծուն և մեր բազուկներին։